ասեմ, ինչ որ մի վաղ դա եկավ, որ որոշալ եմ չէ, էլի ես մնամ Ղարաբաղ ու դալշե դուրս չեմ կյամ, բայց մնամ Ղարաբաղ, վեշտ ա մնամ Մարտակերտ, ալ քյամ մեր շենը։ Շենին տոնը տոնա, շենին տոնը լավա, շենին տանը տաքա, շենին տանը լույսա, մենակ շենին տաննա, վարկարում ում դինջինի, իբը մարմտը արևը քինամ հանգիստ քոնինին։ Ոչ մինը հովոտալի շա, այսօր շենում ինչ որ մի բան անում, շենում ինչ որ մի բան հետը ասնլանում։ Նշում ես վեր, այդ ամեն ինչը քեզ հետ է, երգը եւ հումորը հոբի է, բայց արդյոք կար է հոբին դառնա նաև կարևոր մասնագիտացում։ Այսքան էլ, դե էլ ինչ ասեմ, բոլշի, ինչպես ինձ անաս։ Փոդքասթ ստիկած դու էլ սկաց։ Հա, Մարիամ, քաթանինք։ Քաթանինք եւ այսինք վերսոր ավելի թիթև հումորային երաժշտական քաթանք բերալ ձեզ, բայց մինչև անցնենք մեր էպիզոդին, շնորհակալություն հայտնենք մեր բոլոր եշի։ Եշ։ Բայց մինչև անցնենք էպիզոդին, շնորհակալություն հայտնենք մեր բոլոր դիտողներին, ովքեր արդեն համարյա 2 տարի է հետևում են մեզ եւ իրանց ջերմ խոսքերով ոգևորում են մեզ, մեկնաբանություններով ու տարածումներով։ Շնորհակալություն հայտնենք գործարար Ալիքին, վեր հոգատարաբար 2 տարի է մեզ տվալ ա ստուդիա, շտեղ մունք նկարում ենք քաթերը։ Ուշտեղ ենքան տաքա վերմունք սեստի ամառային կեցված, ի դեպ էս մեր շապիկներին հետ էլ շնորհակալ ենք Շունչ արցախյան բրենդին, ավելի կոնկրետ Հադրության բրենդին, իսկ սոր մեր հյուրն ա Հենոն, որ շանքտի, այսինք, որտեվ իրան YouTube-յան էջում էլ ա ինքը այդպիսին ներկայանում, ասանք շատ պաշտոնականացնենք, վեճ, այսինք Հենրի, համաձայնս Հենո։ Հա, բայց Հենո, բարև, ես քեզ ավելի շատ քիչ թե շատ գիտում հումորի ասպարեզից, բայց մին էլ ենք տեսնում, Հենոն երգիչ ա տարալ, այդ ոնց ա ստացվել։ Սա X, սա X։ Բարև ձեզ։ Դուզն ասած, երգիչ տարալ չում, ոչ էլ իլալում։ Ես երգին հետ вообще կապ չունեմ, պրոստը տենց սիրողական, գիտեմ, մեր բարբառավը ինչ որ մի երկու բանում լի տարալ։ Օզմս ասի, սա շարունակական բնույթ չի կրելու, ինչ որ պերիոդիչսկի պենա, հետո անցակին այնքինա թաղում։ Անկեղծ ասած, կարալ չեմ ասեմ, շարունակական բնույթ կրելանա թա չէ, որովհետև էս պահին ստեղ ինձ էլ լավ ա, անում սա, հետո գյումջ։ Դուզ ասոր շատ խոսել վնք երգից, մի քիչ էլ հումորից, բայց հալա մի հատ երևի էս մե եշոխն ասում, հայ, վերջ է, Հենոն հուվա հուրանցանա ա։ Մենք շտղացի ես, հուրանցանա ես։ Ես Մարտակերտ այում, արմատնս Թբոլու գյուղից ա։ Հենց քաղաքանս լի ասած Մարտակերտից։ Չէ, այսինքն սա Մարտակերտ քաղաքում ծնվել ու մեծացել, բայց իմ արմատնես համ հորական, համ մորական կյամա Թբոլու գյուղից։ Բայց ես ինձ համարում Թմոլեցի։ Այս Մարտակերտ քաղաքը հայ լավ էր սիրում եմ, բայց ես շենան, մշենանում, սենց ասած։ Այսքան էլ, դե էլ ինչ ասեմ, բոլշի, ինչպես ինձ անաս, Հարգելի հարգելի դիտողներ, կա տպավորությունա վեստիպել ամուկ պերաբաշը։ Ինքնակամային է մի քանի անգամ համաձայնեցված։ Միշտ հյուրերի վեկանչում ենք, դու ասում ես, ես մեր հյուրին ճինանչում ստղան դղան սորոսեցի, ես այդ դեր ինձ ռայոնիմ առաջի անգամ Հենոյին տեսալում, Թումանյանս արտումը, տեսան որպես հումորիստ ու հիշում վեր, շատ մասնակիցներին էլ այ, բայց քու հումորից շատ առանձնացվալ ա, խոսաս այն մասին վեր, դու ինել ավ Մարտակերտցի, խիստ նմանս գերմանացու։ Ու դա շատ հետաքրքիր ալալ ընդհանուր, ուզում տեսնամ, արդյոք այդ հումորի մեջ էլ ես դու հալամ, թա դա արդեն մի ղոլ ես թողալ, անցկացա երգի, կամ вообще այդ քու միակ զբաղմունքը տա երգը էս պահին, թա այլ ուղղություններով էլ ես գործանում, ինչպես ինք քիզան առաջիկայում։ Ոչ մի բան սպասում եք, ոչ մի բան էլ իրեն չի։ Արա, մերան էլ էս էպիզոդը սուսած պատմել։ Ու իրականում, թա այդ երգը, թա հումորը, դա ինձ էդի հոբի ա, ու եվեր ազատ ժամանակը ստինում դրա մեջին, դրանով զբաղվում եմ։ Հա, հումորը ռչան քյացանք հումորի լիգա, գերմանացուն է տենց, բանը նրան համեմատ տալը, նետորվանից հետո կրակնում ինգել։ Ցավոքյան պեն սաղ տենց տարբեր ազգերին հետ խառնում պեն անում, բայց դե վերջին արդեն հարմարվալ ենք։ Ինձ թվում է, բայց տեղահանությունից հետո ավելի շատ ռուսներին հետ են համատում ու քիզն հետ ռուսերեն են խոսում։ Օրինակ իմ կողքից դեպք ալալ, այդ մորասկանը դեզում չեմ լի, ասեմ բոմժ, գիտեմ, ճանապարհ են կանց, հա, Եվրոյզալ։ Լի խե։ Եվրո էստո։ Համա որ համա ինձ եվրո տոլի։ Видишь, ասած աջակցությունը նստաչել։ Գոնե ասենք ռուբլի պայմաններ էլ հա, եվրո, բայց։ Հա։ Շտենք մնացա, շտե պիտի շտեղում լալ։ Ասում ես վեր քիզատը հոբի է, լավ, բա քու հիմնական զբաղմունքդ վերնա, եթե համ երգը, համ հումորը քիզատը պարզապես հոբի է։ Ну, ստենց ասեմ, իմ հիմնական զբաղմունքը Ղարաբաղի լարա գյուղատնտեսությունը, ես շատ եմ ախորացած գյուղատնտեսության մեջ, տարբեր, ասենք, բոստան, գիտեմ, այնտեղ բաղ, դադալարախ կլտի դառնում։ Վերջին հանգիստ ժամանակ ունենք։ Շենում ունեղ, ասենք, իսկ ֆիրմա այլալ խոզում իրակ պահելիս ու գյուղատնտեսության մեջ շատ եմ ախորացած, բայց կողքան է վեր խնգարում չլի սենց թա հումորը, թա այդ բարավ ինչ վեր այդ երգը բանը։ Ստեղ հիմնական զբաղմունք ունեմ ոչ, ну արդեն պարզ է։ Պատարտիժի ապատկիացն Երևանա մեջին է խոզաբուծությունը։ Ну ստեղ սովորական ամենօրյա տես գործ, գիտեմ, առաքման ոլորտում եմ իրա գործնելիս, մենք հելավեշի պանանում չում, ասամ պատար ինձ օդոխտամ, դեր 2 տարի գործում անում, լի պատար կարելի է։ Հա, գործատ դուսում եկալ, ну հելավեշին պանանում չում, խոնում ինում, երկենում, երկենում, խոնինում։ Հարգելի գործատուն է, խնդրում ես պահը հաշվի առնի։ Ես եմ հենք կենում եմ բան լանջազատ, Արտաշատի գյուղերում, հա։ Նեղ սեփական տանում կենում, էլի կարում եմ միմին հողին հետ շփվեմ։ Ну ստեղ այդ գյուղատնտեսության ոլորտով, ասենք, ուզամ շարունակեմ։ Անցած տարի մի հատ հողամասում լա եկալած, նեղ, ասենք, պամիդոր բան տեսպանում լա դրած։ Հետո Armenian Unified-ը ֆինանսավորալա, ну հավում լա երկալած, ну մինգելոն եմ պահում եմ։ Ну էլի արյուրես գյուղատնտեսության հետ ինչ որ մի չափավ կապում եմ։ Լի դուզա գործը Երևան այլա վերկյալիս քյալիսում լա, բայց մինը մինի խնգրելիս չի լալի, եւ էր հողան կտրվում չենք տենց ասած այդ շենին կյանքը լավ ա լինում։ Հենո, երգերիդ մեկը, երգերիցդ մեկը վեր շատ ավելի մծ տարածում ու ճանաչում ստացա, Շենին տոնը լավան։ Շենին տոնը տոնա, շենին տոնը լավա, շենին տանը տաքա, շենին տանը լույսա, մենակ շենին տաննա, վարկարում ում դինջինի, իբը մարմտը արևը քինամ հանգիստ քոնինի։ Հունցա այդ երգին պատմությունը, հունցա ծնվալ այդ միտքը ու ասում ես մենք վեր շենումս կենում էլ հա, բայց երևի համեմատում ես Արարատյան դաշտավայրի շեները ու մեր արցախյան շեները վստահում վեր շատ-շատ տարբեր են ու դու էլ ես զգացալ այդ տարբերությունը։ Հենց էտա էլ էլ պատճառը, թա այլ հիմքեր ունե։ Իրականում թող ինձ ներին սաղ, բայց ստեղ է շեներքն ու մեր կողքեն շեներքը կարալ չում համեմատեմ։ Դու վերկյաս տավուշ, կգիտես վեր նման են շեները։ Կյամ։ Հրավիրում ենք եկ։ Պրոբլեմ չկա, այս վերջ կլիպը կլամ տնը կարեմ։ Կյաս, հա։ Չէ, իրականում, ну, ահա, ասած այդ Արարատյան դաշտավայրի շեներքն ու մեր շեներքը վիշ մի ձևի համեմատելի չի։ Ես վեր ուճի վախտասելիս լինա շեն ծմակ կետ ստենց է վեր մի հատ օրիշ ձևի լեն շենին օրիշ ձևի տները կրիշն են պատաստի կախ վեր ամեն շենին ծոխը տանը են, ոչ, դա մին օրիշ հետաքրքրություն ալալ երգը հունցա ստեղծվալ, ասեմ, вообще որ այդ հումորի ռչան հումորի այդ ոլորտում տենց գիտեմ ինչ վեր հումորային ինչ վեր մի բան նելիս ենք լալ թա ինչ վեր լալ ստենդափ թա գյումչում ինչ որոշալուն վեր կարճ ասենք գիտեմ երգի ինչ վեր մի հատ ռիլ, բայց ավելի շատ հումորային ու բարբառով։ Ու հնգերունցավ նստալ ենք ես, Արսենը, Սպարտակը, նենց հատարալ իրեքավ միասին ստուդիոն ենք լալ։ Ու ասում ստենց մի բան եմ ուզում, երգ լի դե ախր յուրանք էլ տես քանի տարի այդ ոլորտում ասան եկիկ փորձենք ինչ վեր մի բան անենք։ Ու վեր նստալ ենք սկսալ ամեն մինս մեր կյանքը պատմել ալի ինչ ավանք անցալ բան ու այդ պահին մունտիրա զրույց ենք անում ու Արսենս էս տեքստ հավաքում, տեքստ հավաքում բան համասուսերեք։ Երգ պատրաստ։ Նարոշտիկն են դինում զապիս անում ու իրոք վեր ինչ հումոր, ինչ բան, սա вообще ուրիշ բան ալի տարալ։ Ու ասանք լավ, բերակ փորձենք, լի, սաղ հավան ենք ացալ, այդ ստուդիումը, այդ իրեք հոգին էվերին ենք լա ստուդիումը, մին հետաքրքիր բան է տարալ։ Դա ասանք լավ, բերակ զապիս անենք, տեսնանք վերջը ինչ կդառնա։ Հետո զապիս ենք արալ, Հետո պա Սպարտակը դե պերակ ուզում է կլիպը նկարենք։ Ու տե հենց հինդամ դեռ ալա ինչ վեր մի բան մարդիկ հնդա որոշ չափավ սիրալն, իլա լավ էր ախրը սիրալել չեն։ Դա միշտ այն Սիրելի, բայց հետաքրքիր ալի, օրինակ բացասական արձագանքների հիմնական մասը ինչ կետի իր է ելել, ուզում տեսնամ իմ պատկերացրածը սա թե Ну, չէ։ Լավ, հիմնական- լայքեցեք, շենում կացեք։ Չէ, ավելի շատ տե հենց չի լալ, հիմնական բարբառը այդ շամլաոց, հա, այդ ինչ Դե ինչ լավ։ լեզվա որ խոսում, Լավ, դե դա Դա ավելի մշտական։ շատ հա, ես տենց բարբառ են ինչ վեր Հա։ բաներ ալ, այդ վեճ հա այն ինչ ասում։ Չէ, դա вообще նիկեվող չի լալ։ Դե կարող նիկեվող ալալ, աշկա ոչինգյալ, բայց հիմնական իլալա բարբառ են պահավելի, այդ ինչ ասում, նենց սեցիկ մարդ բան հասկանա, բան Հա, դե դե դա դասական է, Հա։ դա ինչ որ հիմնական առանձնահատկություն չի։ տենց ալալ ես իմ առաջինը հրալենք մեր սիրվալա ասանք դե լավ մեր բարբառն է բարբառը պահելի հետի պերակ երկրորդ երրորդ ու տենց ինքալը Ոչ միայն բարբառն է, այլ հենց լա ձեր Մարտակերտա խոսվածքն է, այդ շատ լավ ա վեր այդ խոսվածքը ինչ որ մինձև մնամ ա, բայց ինչն ա ինձ էդի հետաքրքիր վեր այդ երգը եթե մինչև անգամ տեղահանությունը կնայիր, վեշ մին պեն հասկանալ Այդ մոմենտին շուտ կնջտեիր, չէ, տենց էվերզուտ Չէ, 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 հարցը այն ա վեր ինքը այնքան դի Բնական է։ թեթև ա, այնքան ստի հանգիստ ա, տպավորությամբ ինչ որ մին տղա հուշենում, ապրածա շենի մասին էլ պատմում ա, вообще երվամ չի վեր, այդ շենը արդեն կա վեճ, այդ շենին կարոտը մծա, ինքը շատ ստի թեթև ա, բայց ամեն մինին յուրան շենն ա տանում։ Դե հա։ Հիմնական մտածալենք կիրելի այդ ընթացքում էլ վեր նեշին լի հունց ասեն վեր մարդիկ լացինին կամ տխրվեն ինքը պատար տես թիթևը լինի վեր պատար համ հիշողությունների գիրք են համ միտքել կարան հաճույք ստանան Հա, Բայց ինձ դե օրինակ թվում ա ֆուլ երգերում- ստացվա ձեր մոտ։ Բայց մնացած երգերում կա վեր գիտեմ կարող է մարդ կանա ինչ որ պատար տխրվե թեկուզ գիտեմ պրոստը այդ ամեն ինչը գիտեմ դե շենին տոնը կոնկրետ դա այն ամեն ինչն է ինչ ես նղապրալ Դա թբլղուն ա։ Հա։ Ուզում ասեմ Սպարտակ։ Հենո, YouTube-ը մոտ գիրացա վեր Մարտակերտա քո հնգերունքդ քեզ շատ են օգնում։ Ուզում հասկամ դու էլ արդեն ասացեր վեր փաստորեն Արսենն է գիրել բառերը ու Սպարտակն էլ օգնում ա կլիպի նկարահանման հարցում։ Հա, Այդ համագործակցության մասին կոզին պատմիս ու արդյոք վեր լոխ Մարտակերտցեք եք դա դե գյումեգյանում թա չէ։ Ну, ես ինձ վրա ասեմ, ես պատրաստում ցանկացած մարդուն այն հարցով քմեգյանեն վերը վեր ես կարող անեմ, ու դա ինձ էդի խնդիր չի։ Ու իսկ թվում ա դա տղորց կողքն լա տենց, էվեր հնգրոթուն ենք անում, գիտեմ, հա, էսածս էվեր մի տանա չենք, բայց սաղս էլ մի հելի ենք, մի խլապան հասկանում ենք, բայց ամեն ինչ անվում ա տենց ասած ընկերական ինչ վեր շրջանակներում, ամեն ինչ տենց ընկերական շրջանակներում ալի անվում տենց։ Եթե առաջին երգդ իլալա ոնց արդեն խոսեցինք ավելի ստի թեթև նոտաների մեջ, ապա երկրորդն ու հատկապես երրորդը ստի как будто սպադը հայ են ոնց ասում անկում ա, как будто Հա։ քինամ դեպի կարոտը, նույնիսկ այդ առաջի ու երկրորդ կլիպն են վեր համատում, առաջինի մեջ ինձ ստի աշխուժ գյուղական կյանք ա, ի դեպ Սպարտակը կեցցե շատ լավ ա նկարա, շատ ստի հարուստ կլիպ ա ստացվա, երկրորդը արդեն գույները խամրում ա, կարոտը արդեն կյամա առաջի պլան։ Շենին տոնը տաք ա, բաբոն նստած ճաղանում, փիչին գցած յոխան, խոխան ղրա խաղանում, դեդոն արխանում, լապատկան հողումը ղարխանում։ Իմ ընկալմամբ ուղերձը այն ա, վեր ինչ լավ կիներ, վեր ստիչ պրծածիներ ամեն ինչ, բայց ուզում դու պատմիս քու ընկալմամբ այդ երգը հունց ա ծնվալ, այդ երգը ինչ ասելիք ունե, ինչ ա տամ անձամբ քեզ ու այն ֆիդբեքը վեր ստացաս, այն արձագանքն են վեր իլալա, դրան հիմա իրա մարդիկ տա հունց են ընկալում։ Նա վտարու երգի մասին էր խոսքը քինա։ Հաջորդը կյամա նրանա վեր ավելի շատ տա այն ոնց ասեմ, այն կարոտնա վեր ես ուզում եմ, լի ինչ վեր էվեր կարում չեմ ես կյամից ինամ լի։ Ես էլ խերեգ մնացա։ Պատասխանցե, ուզում ես Խերեգ նորից մնացա։ կրկնի։ Լավ կիներ լոխ լավիներ, լավ կիներ փիշչիներ, լավ կիներ տաննին այսօր ու լոխ սա արազիներ։ Երկրորդ երգը ավելի շատ նրա մաս հիշողությունների մաս, ոչ թե հիշողություններ, այլ երազանքների, լի տեսնաս կկյա այդ օրը վեր մի նոր կինանք մեր տոնը, ինգիդամ, տեղ ավելի շատ ոչ թե ըրալ ենք զուտ երգ, վեր սկանանք, ալ այդ էմոցիակն ում լեուզ ալ ինչ վեր մի ձևից տենց դուս ոնենք։ Դուզ ա բան չոնեմ ասել, Արսենն ա շատ չարվալ, բայց դե Ի դեպ Արսենը ինքը յուրան երգերը ու քու երգերը լրիվ տարբեր է։ Ստի հստակ, ստի այնա գիծ կա, լի, դուս Յուրան երգերը ավելի դի ինտրիգոտ է։ Հա։ Տխրությունս կյամա ու ծլկում ա լավ ապրելի հույսը, եթե ուզում եմ դուս խոսեմ, պչի ծոր նստեմ, տուս կոզեր պահածոն եմ, թաքուն կյաղացում ծոկտակար հանածոն են, հունցս տակած օծը Ամազոն են, ըրած պահածոն է։ Էն յուրան կարոտն են էլ հենա երգերն ա տանում։ Համաձայն չեք, որ բայց այ էֆիր չտաք, լի, զուտ Էսա կտեսնես։ Էսա կորոշի, կսես։ Չէ, յուրան առաջվա երգերը իրականում, որ յուրան առաջվա երգերը սկանում ու մուսե էս երգերը նմանություն շատ կա։ Հա, դե ոճը հա, շակի պահպանված է։ Եկ վեր հվերին կոտան, հիվեր մաշինը խրբանա, կուպիտո խոտան, հիվեր կովերը սուվծանան, քյոմյա գերախոտան, մեր ընտանեկան բյուջեին կարին քյավարոտանք։ Յուրան կարոտն էլ հա, օրից էր ամեն ինչը։ Լավ։ Հենո, երրորդ երգումդ շատ նշում ես նաև վեր կարոտումը շանը, ուզում շանդ մասին պատմիս, դա բոլորիս ցավն ա երևի, ես դուզա կենդանի չում ունեցալ դի, բայց շատերի մոտում նկատած վեր շատ են կարոտում իրանց կենդանիներին, շներին, վստահ եմ երևի, եթե խոզս ունեցա, խոզերիդ էլ կկարոտիս, որովհետև դա բնական ա, լի, վեր կապվում ես կենդանիներին հդ ու հասեմ հենք էլ աշկերդ արցունքոտվում ա, վեր շան մասին խոսում ենք, ուզում այդ կարոտիդ մասին պատմիս ու հունց հաստացվալ վեր գրեցալչիկ նաև տեղափոխիկ շանը։ Եկաչ։ Իսկականից։ Եկաչ։ Սաղ օրերս ետամ, տեսնամ տոնը տեղնա, տեսնամ շոնը սաղա, տեսնամ շենը մերնա։ Ինձ մի հատ աչար կայլալ։ Դուզա պատար մեծ տարիքում, մեծ տարիքում անել շոնը ես տվալ, Սաղյան Արմենն ա տվալ։ Նու երևի լալա մի 7 ամսեկան բան տենց պատար արդեն ինք շոն ալ ալի վեր տվալն։ Ես 20 թվից հետո տեղափոխվալում շենում նում վրա գնալիս, այնտեղ արդեն ինձ էդի տոնում վրա եկալած այդ վերեսեցի այդ գյուղատնտեսություն բան, արդեն առանձնացած ինձանավ ինգած վիճակ ալալ։ Նու այդ շոնը երևի մի քանի ամես, 2-3 ամես տենց Մարտակերտ պահալ ենք, հետո ես վեր տեղափոխվալում, ինձ հետ բերալում։ Մնակում լա գնալիս, այդ շոնն էլ իմ հնգերես ա, վեր ամեն ձև էլի, բա Անուն ունե շոնը։ Արջին։ Արջին։ Մի հատ ուժեղ շոն արա, ուժեղ ընկեր արա։ Շոնը լավ։ Հետաքրքիր ա, վեր ասում ես 20-ից հետո ես այդ որոշմանը եկալ, առանձնանաս ու զբաղվիս քու սեփական տնտեսությամբ, ուզում տեսնամ պատերազմը դեր ո՞ն է դրա մեջին, ինչն ա ստիպալ վեր հենց 20 թվին այդ որոշումը կայացնիս։ Հա, նու կռվից հետո ումս ուզածում եկամ, ուզալ չում կենամ, այդ ամեն ինչը ճնշելիս ալալ, այդ ամեն ինչը։ Ու հետո արդեն Ստեփանակերտ է, ախրը ռայոնամ խճելիս ընկլալ տենց Ստեփանակերտ, Երևան, բան, ու որոշ ալում ինչ վեր մի վախտ ա եկալ, որ որոշ ալում չէ, էլի ես մնամ Ղարաբաղ ու դալշե դուս չեմ կյամ, բայց մնամ Ղարաբաղ, վեշտ ա մնամ Մարտակերտ, ալ քյամ մեր շենը։ Ու քյացամ շենը, գիտամ, ռաչան շատ հետա ինտերեսնի դետայլ ալի, քյացանք, պապիս հալա սաղ ալալ, մի հատ հող ա տվալ ինձ, ասալ ա, ոշում, դե վեր եկալ ես, ուզում ես մնաս, այդ հողը երկալ քունը տա, քո անվան իա, այն առաջ ոնց են ասել ես, ոշում։ Ասան քունը տա, երկալ ինչ ուզում ես հրա։ Հա, դե ասում ես ինչ մեջ եմ գամ իմ ամեն դեպ ես մի կուճր թքածած ասում ես, հա, հա, հետո մի կուճր Պատասխանատվությունը մծարի լալ արդեն։ Ասում ես, ու վեշ մինը հովատարի շլա, ես շենում ինչ վեր մի բան անանում, շենում ինչ վեր մի բան հետը ասնլանում, էվեր կողքան թա հարևան, թա բարեկամ, տաստը կնո ոչ, գինաց։ Ու այդ հողումը մի հատ էվեր դոմիկում յորոնում այդ վագոն, ստենց։ Դու ձեր մարտուն այն բերում։ Բերում տինում այդ հողումը ու մնամ տեղ։ դոմիկի մեջ եմ կնում, դու խեմ, ոչ թե, ասենք, պապիս տոններ, ամիս տոնները, ոչ շատ բարեկամներ ունեմ շենում, բան ասում, չէ, ես ունեմ իմ տարածքս, ես տղաս ճիշտ չեմ կյամ։ Մի քանի ամիս կնում եմ, մրտնեց քել չնա, հո, տալիս վեր շենում ես, ոնց ասում է, արդամ մնամ։ Ասա ռոմանտիկ տղա է, թող հավես յո, նե շորատլական կյա։ Մի օր պապան կյա մատեստում, արդեն ոստաներ աստի իրաց, էս մինը, մինը, ախա, ախա, ես իմ չես դուք ես տոն ասում, տոնը սա է, ինչա, չայ կոֆե տամ։ Պապան համա դե լավ, դե վեր տենց հա որոշած վեր շենում կնաս, եւ ստղաս տոնին քոնենք, լի, նու, ամա մինեն չի, լի, զրոյից այդ տոնը սարքենք այդ հողումը, մինեն չի պատրաստ ինչ վեր մի տոնինի, դե պատրաստ ասած տեղը, զուտ մենակ պատեր ալի, տիրած տենց ինչ վեր մի բան։ Ու յորոնք անում տոնը։ Յորոնք անում տոնը ու տենց մնամ շենումը։ Ոստանա մոտիկ արել տոնը։ Նու, հա, ոստանը այդ վեր շենեն ես մնում, 2-3 տոն անց կնում տեղ ալալ, դե տոնն էլ արդեն մեջտեղ էր ալալ, բայց ամենալավ տեղը իմս ալալ, այն շենին ամենապետ որ տեղն ալալ։ Ապրած կինա դե տոն։ Ասես բոլա շատ կան։ Ու պրոստը Պապ, չէ, դեդոն հողը տվալ ավեր, հա, դեդոն հողը տվալ ավեր, արդեն կապվալ եմ շենին հետ, պապան ասա դե վեր տենց հա պեր տոնը յորոնենք, ու տես տոնը յորոնք անում, շոնը իզն է տանում ում, ու սկսում տա այդ լրիվ այդ շենին կյանքավը, այդ ամեն ինչավը։ Իրականում նես չի թա հեշտ արա, շատ դժվար օրեր եմ անցցրալ, դե մնաք, կնալ, գիտեմ, էվեր, ոնց ասեմ, վեж բանյակա, վիշին բանկա, որ դու, հա, դե բարեկամներն կան, յուրաց տները կան, էլա քյալը, քյալը կա, բայց դե այդ վախտայնում դու քո մեջ տարածնանում ես, ասում ես, դե ոչ ում, Այդ մինակ ինքնուրույն կյանքը շատ դժվար է սկզբից մինչև վերջ, բայց վեր ինգյումս հունի մեջ, պատկերացրու, ինչ էր մի հատ ժամանակահատված, հա, դե իմ ախպեր շկոլնիկ ալալ, ասենք, շաբաթ կիրակի օրը մեր ընկյալեսին ալ կողքս լի զիրավասնենք ինան, բայց վեր կյալիսին ալ այդ երկու օր նղվրվել իսում ալ։ Իրականում չի կյալիսին, ախր հիմա գնալիսին ալ, ես մին եմ, բայց վեր կյալիսին ալ ցաղուր դե տանը մնաք, ասենք, գիտեմ, այդ շենին կյանքավը, այդ առօրյա հոգսերավը, ես մին եմ, մին է վեր ջուր չի լա, կյալիս ա, կանիստր յորնես, կյալիս լա ախպիրան յորնելիս, ջուրը պիրելիս, այն վեր կռանը կարում չսպացանես, ջուրը ստենց յորնես խմես ու պարտադրում ալի դու ծարավս, էլի որ կամ յա պիտի տատիստոն մոտին իրասնարա։ Կամ էլ պիտի պրոստը կանիստր յորնես քշանաս, գիտեմ, մին 500 մետր էր ողբիլան ջուրը յորնես կյաս, մենակ այն սովորական քզետի ջուր պեյ վեր դու տանան դու սիրկեմ կեմ կամ դուզա թոնթորել ավինք անում, բայց Բայց մենք կարոտում ենք շատ։ Ա, չէ, մենք այր ամեն ինչ համար ա կտայի վեր այդ օրերը նորից իներ կամ շատ իներ, գիտեմ, ինչ։ Նա դե ես փշմանում չեմ, լի վեր 20 թվից հետո ես մի քիչ տենց առանձնացալ ու հիմա իմ, Չինչի։ Չինչեցա։ Ոչ, տենց։ Կա վեճլի են զգացողությունը վեր, այսքան չրչրվեցի, այսքան քեցի առանձնացի, այդքան վղը մշակեցի, տնատեր իբր թատերի ու ամեն ինչ կուրցրեցի։ То есть մտածումս վեր տա այդքան արժեր, տա քու կյանքիդ մի մասնս համարում ու համարում չի ժամանակի կորուստ, ուզում հասկանում։ Ու ես ստենց եմ մտածում, լի կյանքում դու ինչ վեր մի բան, եթե անում ես, տա կամ չչարվում ես, ոնց ասեմ, հա, մենք թողալ ենք, սաղս ենք թողալ, ամեն ինչ թողալ ենք, նեղ, այն ամենաթանկը թողալ ենք, նեղ եկալ, բայց այդ ամեն ինչը, դե, ոնց ասեմ, այդ տոնը, այդ հողը, այդ ամեն ինչը տա ինչ վեր մի տեղ էլ փորձություն ալի վեր, դու 25 տարեկանում ինձ իլալա տոն, իլալա սեփականություն, սեփական հող, իլալա մաշին, տոն, գիտեմ, բայց մենք ոնեմ ոչ վեշի մին բան։ Իրոք այդ մաշինան բռնած սաղ թողալ եմ նեղ, այդ տանը ինչ ու իլալա այդ տոնը, շոնը, մաշինը, ստենց լի է վեր, դրբզանալ թողամ սպես, լի ասամ փակում չում, չէ, դե կներեք, դրբզան փակալում, պապան ամախը դրբզան հոշում թողում չսպես կնա, ասում, թողեմ պես կնա, չան ասեն, այնքան բանը վախալն, դենց հայդի մայդի փախանսկի սրաչուն իրաց մաղակնոր կապեն։ Ու կապալում վեր մի օր բայց մնական։ Կարող է պատար, գիտեմ, եթե տեղը ինի ժինգյոտած ինի ճռա, գիտեմ, խոտը բանը չեմբը կոխած ինի, բայց ամեն մինս երևի մի օր մեր տռները բանանք լի։ Այս վերջի երգը այդ առավել եւս այդ Նիգարյանին էլ մեջին նրվամ ա, շատ-շատ ես ասում վեր կուզեիր քինայիր շանը տեսնայիր ձեր տոնը ինչ վիճակում ա, այդ քո ասած դեռ բզատ ճռամա թա հալա ճռա լավ չի ու նաև տեղ գիտացան վեակասցը ձեր անգյուների մի հատ սղսղան կոչվող կետ կա, դուզում անունը ասում։ Չէ, սղսղանը կա Չաղակաբերդն ա։ Քինեմ սղսղանը, վար սրտը սղանա, պարկեմ կետեն ղրաղեն, խշխշոնը սկանա։ Բա սղսղանա կողքին նստին, պեն ես պատկերացրամ այդ ինչ որ կետա կետին կողքին, ասես որտեվ կետի մասի էլ ես խոսում եմ երգում։ Սղսղանը Կետնա սղսղանը կապ չունեին, լի յուրն է։ Ա, քինեմ սղսղանը, վեր սրտը սղանա։ Նու սղսղանը տա Կաչաղակաբերդն ա, այդ ծյուրական ժողովուրդում մեր բարբարավը Կաչաղակաբերդն ասում ենք սղսղան։ Բա այդ կետը ինչ կետ ա, վեր կետին ղրաղին օզաս նստիս։ Մշենին կետն ա, խաչինա կետն ա, խաչենն ա։ Դե աշխարհագրությունս մեկ։ Էչինչ։ Բայց թողալ տեսիր։ Կաչաղակաբերդումն էլի լել չում։ Ես էլ չում Կաչաղակաբերդ։ Շատ ափսոս։ Ու Կաչաղակաբերդ ա վեր վնս գնում, էս տենց մի հատ տարածք ա պասվում, աշկդ հիշ չանք համա տեսնում, մսլիս տենց։ Մին հետաքրքիր ինքը։ Նշում ես վեր, այդ ամեն ինչը քեզ հետ է երգը եւ հումորը հոբի ա, բայց արդյոք կար է հոբին դառնա նաև կարևոր մասնագիտացում, մասնագիտություն, թե մտածում ես վեր տեղ հնարավորություն են քիչ ա։ Նու, ստեղ հարցը հնարավորություն են չի, քիչ լինել կամ շատ լինել, ստեղ հարցը ցանկությունն ա։ Սա մենք, տա ինձ էդի հոբի ա, տա ես զբաղվում, թիթիվանում եմ, ինդամ տա ավելի հետաքրքիր ա ինձ էդի, անում եմ տա, նու, էկուզ ես գյումչում։ Էվեր նեստեղ ենք, վեր գյումչենք, լի էկուս ինչ այնական ու իրոք, տրանավ շարունակլանենք, զբաղվենք, թա չէ։ Բայց եթե ստացվում ա, չկա ինչ վեր առաջարկներ, վեր կարիս ավելի խորացնիս կամ Չէ, անկեղծ ասած, համ էլ եթե դու օրինակ երգիչ չես կամ մասնագետ չես, դա շատ դիժար ա, լի մարդիկ համան տարիներ ա սվերում, վեր ինչ վեր մին հաջողության հասնեն, ես էլ, ոչ երաժշտական կրթություն ունեմ, էվեր ոչ էլ, ոնց ասեմ, ոչ էլ երգասող եմ, զուտ էվեր, ոնց ասեմ, բանաստեղծության նման ինչ վեր մի բան ենք սարքալ։ Էմոցիա արտահայտելու դաշտ ճարալի քիզետի։ Հա։ Նու եթե երաժշտության դեպքում, պետք է այդ քո ասած գուցե շատ դեպքերում լի կրթությունը եւ այլն, ապա հումորի դեպքում ամեն ինչ շատ ավելի հիշտ ա։ Ես էլ, քանի որ շանս ունեցա արդեն մե հետ ստենդափ կոնցերտի ներկայինի, վստահաբար շատ լավ ա կողքից ստացվում։ Այդ առումով էլ չես մտածում վեր ինչ որ կոմերցի դաշտ մտնիս, թա, հինչնա, եթե դու տա սիրում ես զբաղվելի, հինչնա քեզ հետ պահում, թա զուտ հնարավորությունների հարցավերը վեր էս պահին կա վեճ։ Հնարավորությունն ա, ժամանակն ա, իմս մինգյունանի ազատ պիտի լինես, վեր կարաս, ասենք ինչ վեր մին ֆինանսական թեկուզ անկախ պիտի լինես, վեր դեռ դու ցավ շինե քեզ ու ինչ վեր մի չափավ Ստղան աշխատիս դինիս։ Հա, ոչ ստղան աշխատես ոչ դինիս նեղ կամ ստղդ մի կուջեր լավ պիտի լինի, վեր դու ստղա պատար կարաս լիքինես, բայց եթե դու մտածում ես համ սրա հետի, համ սրա հետի, համ էս մին հետի, ոչ մին ձևի, ոչ մին այլ չկա։ Վեր տենց այնքան ա, վեր ամեն ինչա մի քիչ, մի քիչ վիճակն ա։ Ինդամ։ Այսինքն այդ տան խնդիրը կա, ֆինանսական այլ խնդիրներ կան, վեր կարում չես տրամադրի ժամանակ։ Հա, վեր, գիտեմ, մտածում ես, այս մի պրոբլեմը լուծես, հետո է մի պրոբլեմն ա կյամ, հələ այս մինը լուծալ չես, բայց ու արդեն տենց, գիտեմ, ստղաս նեղ, նղան նեղ, դաժե ժամանակդ հերիք չանում, վեր թեկուզ, գիտեմ, մենս տանը հպարապինիս կամ գյումչում ազատինիս, կամ ուղեղդ այնքան հանգիստ չլի, վեր մտածես, ասենք, մի հատ տեքստ գրես, մի հատ, հա, լի ինչ վեր մի բան անես։ Վերջը լի ենք հենց խոսած, հենց ռաս վեր կարևոր անձնական թեմին անդրադառնանք վեճ լի, սի ենք խան պատրաստած, դե գործ չկա, հալա, սի ինդի հենց այսինք վեճ պայետ հիմք, ինչ որ մի խաբար սկնան։ Վերջը դե ամեն դեպքում հասկացինք վեր սրտդ ազատ ա, եթե գերմանական արտաքերցիների սիրահար։ Ազատ չի։ Ասած անա խոսում աղջիկանը հետ։ Էս ինչ կարևոր պահ է, էսպես թողամին։ С этого момента поподробнее։ Ապա լավ լի։ Բայց այնա մի հատ երգ ունեմ, էսա վերջում գցեմ սկանակ, շեն իմ տանը նման երգ ա։ Նու, դա արդեն ինձ թվում ա, թա մի կուչի լա մեջին այդ շեն իմ տանը էմոցիան, շեն իմ տանը էմոցին չափավը կարալ չի լինի, բայց մին թիքյա գալի, ինչ որ էլա մեջին տենց։ Պահիպ սպասինք այդ երգին արդեն Եթե հասցնենք, եթե հասցնենք տարվա վերջ, եթե չէ, ձմեռնս լի, հունվար, փետրվար, տեսնանք ոնց է դառնում։ Էվեր ասամ կիլամ ձենգույն նկարեմ, է։ Կկյաս, իսկ վախտնային է։ Շնորհակալություն քեզ Հենո, ժամանակ եթ հտե եւ այս անկեղծության հտե կոզինդի տպավորությունը թա չուզի լավս խոսում, բայց սա էլ ա պետք, որպեսզի նաև մեր փոդքասթիները ջինեն չին սկանան քեզ ու նաև հետևին սպասին նոր երգերի։ Հենոյին հատել հա հտետի լատինատառ YouTube-ում կիրլայնը կճարիկ, բայց մունք եւս թողում ենք հղումը յուրան էջի մեր ինչ նկարագրության։ Խը միշտ մնաս ընկնում այդ բառ։ Թողում ենք մեր նկարագրությունների դաշտում, այն վերասմա պատպիսացի լեցիկ, լայքեցիկ, համ յուրան, համ մս, տարածեցիկ մեր կոնտենտը, շենին այդ կյանքի ձեր կարոտը, այդ նոստալգիկ ապրումն միանգամայն կռլանը կճարիկ Հենոյին YouTube-յան ալիքում, Հենոյին էլ մաղթինք վեր այդ YouTube-յան ալիքի 3 երգը տրնա, գիտեմ ինչում 30 երգ, ու էլի թեկուզ դու ասում ես էր երաժշտական կրթություն չունիս եւ այլն, բայց շատ հաճախ մարդկանց այդ չի պետք, մարդկանց այդ էմոցիան ա պետք, վերևեր քիզանա այս պահի դրությամբ մարդիկ ստանում են, շնորհակալություն այդ ժամանակի, այդ энտուզիազմի հետ ի վեր դու Սպարտակը, Դիպետան, մյուսները տրամադրում եք ու Արցախի բարբառի ծեր խոսվածքը բան եք անում, ոնց ա կոչվում, Հանրայնացնում եք, պահպանում եք։ Ապրի Մարիամ։ Իրականում դուք էլ ապրեք շատ, դուք էլ եք մս գործ անում, տանա տեղա կտրված է, թա 10 օրը մին, թա 15 օրը մին, ասենք ինչ էր, 10 օրը մին։ Հա։ Դա 10 օր։ Չէ, իրականում ապրեք շատ։ Էն վեր այդ բարբառը կենում է, դա ամենամեծ բանն է։ Զուտ բան չի նման էլի, գիտեմ, այնց մեջ է տերտա կամ մի հատ բարբառա բան ես տեսնում կամ ինչ վեր մի մարդ խոսում է, լինենում ես լի վեր ուրխանում ես, ասում ես ջան, կենում է, կա, պահում են, ապրեք շատ։ Եթե դուք էլ եք ուզում վեր ձեր սրտը լինանը, դրան հետ իմ ունկոնինք Ռե Արմենիա եւ Patreon, շտեղ կարիք ձեր փոքրիկ լուման ունենաք փոդքաթի շարունակականության հետի, վեր բարբառ շատ կանաք ու մեր արցախյան պատմությունեն թվայնացվին, մեր բարբառը թվայնացվե, պահպանվե, շնորհակալություն վեր մզնետը, կհանդիպենք։ Վսյո։ Վսյո։ Ես մս կսկան запись ռաշինի։ Կարող ես շտա այդ տիպենին, շատ մի լավ օրում չենք։ Քեցենք։ Խոս չկա մեջին, խոսում ենք ինչ անել, փող չկա։ Գոշ նկարահանմանում տատին վիդեոզվանոկ անում, իզանք տոլիտոս ինչա պետք։ Ասում քո խոսակցությունների շարքը եղել։ Ես ում գիտում Լիանան պահում ա։ Հեյ։ Հա։ Կլյուչ կա, բումաժնիկներ հվաքալում լոխ այդ դարակներ վեր գորի կպենչանը։ Հա։ Շնորհակալություն հայտնինք մեր բոլոր Ֆրանսիա։ Ստը։ Էս մի Ժանիկդ։ Դետո Ժանիկը գիմս վերնա դա Ժանիկ չի։ Դետո Ասա Ժանիկը։ Չէ, գիտում չում։ Տաթևիկը։ Սկսա։ Ավայ մնասն գա։ Ինչ է դինք։ Հարաբաս։ Կոնկրետացրեց։ Ձևի ջուվարս։